Avrayım, yesir ujeçe. Vay kan, kızlar dün lan. Dırt dırt. Orayı miye zanguma, neyin? Miye zanguma. Of. Haker. Alo, Surençik. Hakeri. Korerim. İnç ayıgı? Korerim. Koreres? Korerim, moror verim. Որդ ես կում մորոր վեր։ Զուխարան է ուզում։ Տնից դուս է կա, որ գնամ զուխարան։ Ոչ զուխարանի տեղը գտա, ոչ է հետ ճամպեն եմ գտնում։ Քեր ճան, ախր մեր զուխարանը դուսը չի, տան մեջ հա։ Զուխարանը տան մեջ ովա փորում, այ պնդի։ Ես ոչ հետ գամ քո հետ խոսում։ Քեր, արի, արի, տենամ ինչ ես ասում։ Ոս կա մորոր վերը։ Չելև ճշտով մորոր վերես։ Ձա ճշտով։ Ինչ հա կողքը, դլասը տենամ ուր ես։ Կողքերս 4 պատ, հա։ Հա։ Պատերից մեկի վրա կալկուլյատոր։ Հա, լավ, էտի լիֆտն է։ 7 գումարի կգաս տուն։ Այ արա գժվեցնում այս մարդը ուժեջ։ Արի տան մեջ ով է զուքարան փորում, այ փնթի։ Դե քեր ջան, հիմա տենց ամ բադա։ Այս օջախար աղջիկ, աղջիկ ես վերում, արա տան մեջ զուքարան ով է փորում, արա։ Դե հիմա այդ է մոդեն։ Արա ճանչի մոդեն ո՞րն է, արա չեմ հասկանում, արա։ Լավ քեր։ Լավ։ Որտե՞ս փորը, ասա գոնե տրակում եք։ Հեսա այս դուռնա, մտի տես, ինչ սիրուն փորածա։ Ստի՞ է։ Հա, հա, հետ այդ դուռնա։ Բարի քշի։ Բարի չէ։ Բարի գիշեր, ցավը տանեմ։ Գոնե հիմա հաստատ գնաց։ Հա, այս հաստատ երկր չի գա։ Հավատը չի գալի լուրջ։ Ես էլ ուժը, բայց sense smart, այս չի սпасում։ Դե արի մոտ։ Այս աթորը քեր դրեց ակի վրա։ Ո՞վ է աթորը դրեց ակի վրա։ Էս ի՞նչ ես անում, քեր։ Արա խանգարեմ, արա։ Արա, փո, արա։ Հարմար չի, արա, ոնց ուզում ես, արա։ Ֆրիես պոկետ տուալետը։ Էս ի՞նչ ես անում, քեր։